Ավստրուցների, մեր սիրի գեղարվեստական հետավորը, կանի որ այսօր անձին այն օրերի չարչարանքներին, այն օրերի նվիրավեր աշխատանքին, այսօր մեր մանումները բարձրացնում են բեմ հայկական պարարվեստի ամենակ Քորին շնորհակալություն ձեզ, սիրելիներս, Աստված օրհնի ձեր բոլոր ձեռնարկները, որովհետև իրոք կարելի ասել, այս հոգսերը վասը հայրենյաց են, պարգ ու պատիվ ձեզ, մեկ անգամ է ջերմ ձախվարություն։ Շնորհակալություն։ Ես խնդրում եմ նաև պատասխանատու ջերմության ողջունենք մեր այս հրաշալի համերգային ծրագրի ամենալավ, ամենաջեր աջակցին։ Մանուկյաններ սահմանափակ պատասխանատվության ընկերություն և Շին Մարկետ ընկերության տնօրեն Արսեն Մանուկյանին ջերմ ձախվարություն։ Այս պահին սիրով բևահարդակ եմ հրավիրում Վարուշ Խանամիրյանի անվան Հայաստանի պարարվեստի գործիչների միության բոլոր անդամներին, ովքեր այսօր այստեղ մենքա է, ծափարություներով, սիրով հրավիրում եմ ձեզ։ Հայկական պարարվեստը պահպանելու և զարգացնելու, ինչպես նաև հաշվետու համերգին
լավագույն ես ներկայանալու համար։ Շնորհակալություն։ Ուշանավերը մեր միության լոգոն է հայկական պատի վրա ճանաչված։ Եվ որ քայլեր սեր, բարելեր սովորեր, լեկավարել դարելեր քո շնորհքն։
Շնորհակալ եմ։ Այդ հավատացեք։